Cred că linii alfa ai arteuri, văd ամենի շտանում է դեպի դրան, իսկ եթե ոչ ուրեմն ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ձեզանից պահանջվելու է աշխատելու ոչ թե մի հոգու փոխարեն, այլ 2-3-4 հոգու, որով որ դուք ամեն մեկը ձեզ կծված մարզելու, քաղաքներում անելու եք, որպեսզի մենք ձեզ հետ միասին կարողանանք ձերբազատվել նախկիններից և ներկաներից։ Բնականաբար մենք ձեզ հետ միասին պետք է ներկայանանք մեր երկրին, և այդ են անդամները, որոնք որ այսօր ստացել են ուսանողության անդամատոմս, դա նշանակում է, որ մենք պետք է ձեզ հետ կարելի շատ երկար ճանապարհ Հայաստանի Հանրապետության անվտանգության Հայաստանի ապագայի և մահ գործում։ Բարդացով մեր ուսանողության ռեյտինգը այսօր ըստ մեզ ասած տեղեկությունների մի քանի մարզերում արդեն մի քանի անգամ առաջ է ընկած քաղաքացիական պայմանների ուսանողության ռեյտինգից։ Դրա վառ օրինակը կայանում է նրանում, որ ներկայիս իշխանությունները ընդգել են թվայտանքների մեջ և արդեն գնում են ամենածայրային, ամենաանկարանկարային, ամենահետաքրքիր միջոցին, օրեր առաջ դուք տեսաք ինչ արեցին մեկով։ Սա խոսում է դրանց հիսթերիայի մասին։ Ես չեմ սիրում անընդհատ բարձրաձայնել բանի մասին, ռեյտինգի մասին, մեր հեղինակության մասին, մեր նկատմամբ ունեցած վստահության և հայտանքի մասին, որովհետև չի ուզենի պատասխան, որն ավելորդ է, որի որ մենք ասել ենք, դուք պարտածով ապրում եք Հայաստանում, ենք և դուք ձեր միջավայրում եք դնում ձեր օգի ժողովրդի, բարեկամների, հարևանների, վազգականների մոտեցումը այս իշխանությունների նախորդների, և ձեր հասկացել եք և հասկանում եք, որ ոչ սրանք, ոչ նրանք չունեն հեռանկար։ Եվ դա է նաև պատճառը, որ դուք հիմա նստած եք հենց այստեղ, այս գեղեցիկ տանիքում, որովհետև միայն իմ խոսքերով, միայն իմ բարքով, իմ հրեշտակությամբ չեմ տածում, որ դա միջի այսօր դիմել այսքան լիքը։ Եվ ես նաև շատ շնորհակալ եմ ձեզ, որ դուք կայացրել եք ճիշտ որոշում, դուք կարողացել եք մի քանի քայլ առաջ մտածել, դուք կարողացել եք հասկանալ, որ այդ ակտուալությունը խորապես զզվանք և ապելություն է ձուն հետ դրանց կարգմանը։